հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Բաց նամակ Նիկոլ Փաշինյանին։ Հարգելի պարոն Փաշինյան, դուք հեղափոխությունից հետո կադրային նշանակումների արդյունքում մի քանի անվիճելի սխալներ թույլ տվեցիք. ԱԱԾ-ի պետ, ոստիկանապետ և մի քանի ցածր պաշտոնյաներ, ինչը հանրությունը ներեց։ Հարգելի պարոն Փաշինյան, բայց այժմ դուք իրավունք չունեք նույնանման սխալներ թույլ տալու։ Հեղափոխությունից անցել է շուրջ 2.5 տարի, նույն այսքան ժամանակ հետո նոր խորհրդարանական ընտրություններ են լինելու, բայց մինչ օրս այդ սխալ կադրային քաղաքականության արդյունքում Հայաստանի Հանրապետությունից փախան բազմաթիվ թալանչի դոլարով միլիարդատերեր, որոնք իմ հավաստի աղբյուրներով այժմ Մոսկվայում են և այսպես ասած քեֆի մեջ են առնետները։ Միաժամանակ ավելացնեմ, որ այդ նույն առնետները որոշ լուրերի համաձայն մի քանի միլիարդ դոլարի ներդրումներ են իրականացրել ՌԴ-ում։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում այսօր բազմահազար թալանչիներ ազատ վայելում են իրենց թալանը, նույնիսկ Սերժ Սարգսյանը, ում մերժեց հայ ժողովուրդը, այսօր շրջում է մի քանի տասնյակ թիկնապահներով, որոնց աշխատավարձը փոխանցվում է նույն մերժող ժողովրդի հարկերից, մինչ օրս հայ հեղափոխական հպարտ քաղաքացիները հույս ու հավատով սպասում են Նիկոլ Փաշինյանի հեղափոխական կոչերի օրակարգի իրականացմանը, իսկ իրականացմանը մնացել է 2.5 տարի, քանզի ոչ մեկ չի կարող վստահ ասել, թե 2023 թվականի խորհրդարանական ընտրությունը ինչպիսին կլինի։ Սերժի ինչքան ուզենք այնքան խփենքը այլևս չկա և միայն ու միայն ժողովուրդն է որոշելու։ Ուստի խնդրում և հորդորում եմ պարոն Փաշինյանին, որպեսի աչալուրջ լինի կադրային նշանակումների հարցերում և ի գիտություն ընդունի ժողովրդի վճռական կամքն ու ցանկությունը, արմատախիլ անի ողջ նախկին ճղճիմ կամակատարների դրածոներին, մարզպետարաններից մինչև քաղ ծառայություններ վխտում են սաբոտաժնիկները։ Մեծ արգո պարոն Փաշինյան, խնդրում և հորդորում եմ ձեզ, եթե կադրային խնդիրներ կան, ապա այսօր Ստյոպա Սաֆարյանը, լինելով հանրային խորհրդի նախագահ, ավելի քան վստահ եմ, որ վերջին 2.5 տարիներին նա հանրության հետ ավելի սրտ շփումներ ունենալով, վստահություն ձեռք բերելով, առնչված կլինի բազմաթիվ բանիմաց, բայց անաշխատանք մարդկանց հետ, որոնք թե Հայաստանում կլինեն, թե Սփյուռքում, ապա ասեք պարոն Սաֆարյանին, թող մարդկանց կամքով ցուցակագրի և ձեզ ներկայացնի 500-ից 1000 բանիմաց մարդկանց ռեզյումեներ, ինքնակենսագրություններ, որոնք փոխանցեք ձեր վստահելի ԱԱԾ-ի ղեկավարությանը, որից հետո ֆիլտրացրեք և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում ևս ստեղծեք մի հանձնաժողով, որոնք նույնպես կվերանայեն այդ ֆիլտրացված ռեզյումեները, և որից հետո շատ կարճ ժամանակում տոտալ փոփոխությունների ենթարկեք մի շարք կարևորագույն պաշտոններ և քաղ ծառայության կադրերի։ Պարոն Փաշինյան, նամակս ունի երկար շարունակություն, հուսով եմ, մնացածը օրեր հետո կգրեմ և հավատում եմ, որ կկարդաք և չեք անտեսի, հարգանքներով մտահոգ, բայց հպարտ քաղաքացի Հայկ Թորոյան, դուխով ժողովուրդ ջան, ՀԴՄ-ները չմոռանաք, մինչև տեսնենք վերջը ինչ է լինելու։ Գրել է Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում։